Բարո, Սելի հյուրեր։ Բարև եկո Սելի հրուստանդիսատես, կենտրոն հրուստանգերության եթերում դիպված հաղորդումն է։ Ուզում եմ բոլորին մաղթել, բարի երեկո, առավոտ լուսո արեկակ նարդարի սպասումով։ Շնորհակալ եմ, որ այսօր դու ձեր թանկագին ժամանակը նվիրել եք դիպված հաղորդմանը։ Ջերմագին ողջուններ մեր ստեղծագործական խմբի անունից։ Բարեկամներ, այսօրվա հաղորդման ասույթն է. Սերը Աստծո կողմից մարդուն տրված պարգև է, բայց ոչ պարգևատրում։ Իսկական սերը կիսատ թողածն է։ Պարուս Սևակ։ Իսկ հիմա ծանոթանանք մեր հաղորդման հերոսի դիպվածին։ Ասում են, թե ժամանակը բուժում է բոլոր վերքերը։ Թերևս փոքրինչ չափազանցություն է բուժում է ասելը։ Եվ կարծում եմ, ավելի ճիշտ կլիներ ասել, մեղմացնում է դրանց ցավերը։ Իմ կյանքն է ինձ բերել այս եզրակացության, կյանք, որը չի սկսվել այսպես ասած երջանիկ մանկությամբ, ու չի ընթացել ընտանեկան ջերմ մտոլորտում։ Դա անբացատրելի ու յուրատեսակ մի սառնությունով է լցրել իմ հոգին, և առ այսօր այն դուրս չի գալիս իմ էությունից, ցավոտ ու դառն իրականություն։ Սակայն ասես տիեզերական մի հրաման էր արձակվել առ ինձ, պայքարել դժվարությունների ու փորձությունների դեմ, լինել անկոտրում, լինել լավատես ու միշտ նայել առաջ։ Երբ հասա այն տարիքին, որ իմ տեղը պիտի գտնեի կյանքում, որոնումներս ինձ տարան փակուղի, ձախողվեցի, բայց չկոտրվեցի, շարունակում էի փնտրել։ Փնտրում էի սակայն արդեն մի այլ բան, ամենակարևորն ու հիմնականը կյանքում, սերը։ Հոգիս սիրո քաղց էր զգում, որոնում էի ու չգիտեի, որ մեծ քնարերգուհի խոսքերը իմ այդ քաղցի նկարագիրը պիտի դառնային։ Աշխարհս աշխարհով կշտացավ, իմ սիրտը քեզնից սով մնաց։ Ամուսնացա, ունեցա զավակ, իմ անգնահատելի հարստությունն այս կյանքում։ Ես, որ ճաշակել էի ամեն տեսակի զրկանքներ ու դառնություններ, ամեն ինչ արեցի, որ իմ զավակը չզգա նույնը, որ ջերմությամբ լցվի նրա հոգին, այն ջերմությամբ, որն ինձ բաժին չէր հասել։ Տարիներն անցան, ունեցա հաղթանակներ և պարտություններ, ու միշտ փորձեցի լինել այն մարդկանց կողքին, որոնք դժվարությունների մեջ էին, քանի որ այդ վիճակներն ինձ վաղուց հարազատ էին դարձել։ Չկորցրեցի իմ լավատեսությունն ու չդադարեցի հոգուս քաղցի փնտրտուկները, դա էր վերին հրամանը, և կարծում եմ, Աստված բարեհաճ էր գտնվել իմ նկատմամբ, ինձ օժտել էր մի շնորհով, որն ինձ օգնեց իմ երազած սերը փոխանցեմ մարդկանց։ Դե ինձ բարեկամներ, հիմա սպասում եմ ձեր տեսակետների և կարծիքներին։ Հյուրը դառն մանկություն է ունեցել, այսպես նկարագրված էր, բայց իր լավատեսությամբ, իր հաջողություններով անցել է մեծ հաղթանակներ է ունեցել, ինքը այսօր ճանաչված է, ինքը երևի թե բեմի նվիրյալ է, և իր սերը այսպես կամ երգի միջոցով, կամ դերասանության, կամ չգիտեմ, մի այլ շնորհով փոխանցում է մեզ, ինչը որ իրեն չի ընձեռվել կյանքում։ Շնորհակալություն։ Այլ մեկնաբանություն։ Ինքը երաժիշտ է դարձել, և իր երաժշտությամբ մարդկանց ուրախացրել է, իհեճուկս իր դժվար մանկության։ Այսինքն սերը փոխանցել երաժշտության միջոցով։ Սերը փոխանցել է մարդկանց իր երաժշտության միջոցով։ Արվեստի մարդ է ինքը։ Բարի։ Ես գտնում եմ, որ այսօրվա մեր հերոսը ինչ մասնագիտություն էլ ունենա, ինքը ոչ թե միայն սիրում է մարդկանց, նվիրում է իր սերը, այլ նաև մեծ բարեգործ է։ Խնդրեմ։ Նախապես ձեր արտահայտած ասույթը խոսեց այն մասին, որ դիպվածի հերոսը չգիտեմ ինչու, կարծում եմ գրող է կամ բանաստեղծ,
որը եկել է գյուղից քաղաք, ուսանել է, ունեցել է սեր եւ չի հասել այդ սիրուն։ Ամուսնացել է առանց սիրո եւ սերը գտել է իրեն երեխայի մեջ եւ փոխանցել է կարծես թե բանաստեղծության տեսքով կամ որևէ արվեստյալ բնակավարում։ Շնորհակալություն։ Դեն սերի բարեկամներ, եթե չկան այլ ցանկացողներ, թույլ տվեք շնորհակալություն հայտնել մեր հաղորդման հերոսի դիպվացի բավականին հետաքրքիր եւ խոհափիլիսոփայական քննարկման համար, իսկ հիմա եկավ պահ, որ ես նրան պետք է հրավիրեմ տաղավար, թե դուք, թե մեր հեռուստատեսողները անապես սպասում են, թե ով է մեր այսօրվա հաղորդման հերոսը։ Ես նրան սիրով հրավիրում եմ տաղավար, Գանե Սերոփյան։ Գանե, մենք ձեզ ողջունում ենք դիպվացի տաղավարում։ Ողջույն։ Դուք այնտեղ լսեցիք, ինչպես քննարկեցին ոչ այնքան ձեր կենսագրությունը, որքան ձեր հոգեվիճակը, թե անցյալի, թե ներկայի հետ կապված։ Իսկ հիմա մանրամասնենք ձեր կյանքի դիպվացը եւ հասնենք այն պահին, որ դուք արդեն ձեր սերը սկսեցիք փոխանցել մեզ բոլորիս։ 1961 թվականի ծնունդ եմ։ Այդ տարիներին կարծում եմ, որ Առաջին անգամ կին հերոսուհին ասում է, որ թվականին է ծնվել։ Այո։ Գանե, անկեղծությունը սահման չունի։ Կարծում եմ այդ տարիներին շատ շատերի մանկությունն է ծանրանցել, բայց քանի որ հայրս մեզ հետ չէր ապրում և հետո իհարկե շուտ մահացավ, դա ինձ համար միահավոր մեծ ողբերգություն էր և միշտ նախանձում էի այն երեխաներին, որոնք լավ հայր ունեին և իհարկե մինչև այսօր էլ, ոչ հիմա չեմ նախանձում, բայց ուրախանում եմ, ես երբ որ տեսնում եմ հոգատար ընտանիքի հայր և երբ որ ընտանիքը և լավ մայր ունի երեխան և լավ հայր, դա իմ համար մեծագույն երջանկությունն է, նամանավանդ երբ որ հայ ընտանիքում է այդպես լինում։ Դպրոցում ինձ շատ էին սիրում և քանի որ ինքս մանկուց երգում էի, միշտ միջոցառումներին ես երգում էի դպրոցում և հիշում եմ քիմիայի դասերին, մեր քիմիայի դասատուս միշտ ասում էր, Գանե, մի հատ երեքնուկ ես երգում ու քեզ հինգ եմ նշանակելու, մի դասատուս իտալերեն էր սիրում, ասում էր, մի հատ Օսոլե Միո ես երգելու, Գանե, որ ես քեզ մի աստիճան բարձր նշանակեմ, այսպես բախտս բերում էր դպրոցում, որ երգելով թվանշաններ էի ստանում։ Եվ երբ որ դպրոցը ավարտեցի, մի շատ լավ ընկերուհի ունեի, անունը Գեաներ։ Մի գուցե ինքը հաղորդումը կդիտի, կհիշի, մենք իրար կորցրել ենք, որովհետև այնպես էր պայմանները, մենք կորցրեցինք իրար, բայց ես շատ եմ սիրում իրեն, կուզեի իրեն գտնել Գեանեին, այո, Գեանեին ասեց, գայ, ասեց, ՎԳԻԿ-ից Մոսկվայից եկել են, հատուկ հայկական խումբ են ուզում տանեն, ընդամենը երկու քննություն պետք է տանք, էլի ոչ բոլոր քննությունները, ասեց, դու դպրոցում եւ լավ սովորել ես եւ տաղանդ ունես, դու մեծ դերասանուհի ես դառնալու, այնպես ինձ vocation չես, մի խոսքով համոզեց, գնացինք, գործերս հանձնեցինք եւ քննությունը առաջինը անցա, Հենրիկ Մալյաններ նստած, Հենրիկ Մալյաններ, Էտյուդից կտրվեցի, հետո ընդունվեցի դերասանի ստուդիա։ Երկու տարի գնացի, սովորեցի, հետո ես հասկացա, որ չէ, ինձանից դերասան դուրս չի գա, որովհետև ես, ասենք, ես ուզում եմ, այսինքն ես ուզում եի անեի այն, ինչ որ ես էի ուզում, ոչ թե ուզում եի անեի այն, ինչ որ, ասենք, պարտադրում են, թելադրում են, պահանջում են։ Եվ հետո ես կամերաներից վախենում եմ։ Գանե ջան, մոռացեք, որ կամերաներից վախենում եմ։ Այստեղ կա ձեր սիրելի հանդիսատեսը։ Գանե, մեր զրույցը ընդհատենք, վայելենք երգերից մեկը Գանեի էկրանից։ Քունչի գալիս աչքերիս
բայց սերդվա կմանա իմ սրտի մեջ շանդակա գուծ է կանցնեմ կամինը չենք հանդիպի մենք իրա բայց սերդվա կմանա իմ սրտի մեջ շանդակա Այ ինչպես դարձակ երգչուհի։ Երբեք չեմ մտածել, որ երգչուհի կդառնամ։ Քիմիական տեխնիկումը ավարտեցի, ես ինքս մասնագիտությամբ քիմիկ տեխնոլոգի եմ։ Մեր հարևանի ծանոթներից մեկը ինձ տարավ ընդունել տվեց Մաշտոցի շրջանի Երսեւում, ես աշխատում էի։ Այդ ժամանակ դեռ ես չէի երգում։ Այդ աշխատանքի ընթացքում էլ միշտ որ տնորենի հետ գնում էինք ինչ որ միջոցառումների կամ ինչ որ ուրախության միշտ ես երգում էի ու բոլորը ասում էին վայ գանե ախր դու շատ լավ ես երգում ախր սենց ախր նենց ես դա իմիջայլոց էի ընդունում իմիջայլոց եւ եղավ այնպես որ մի անգամ ինձ հրավիրեցին հարսանիք ասացին գանե ջան խնդրում ենք մի հատ ձախորդ օրերը երկի մի հատ էլ Խյուստոն երկի թող զարմանան էլի որտեղից որտեղ էլի ասենք Ջիվանին որտեղա Խյուստոնը որտեղա եւ ես իհարկե երկեցի ամաչելով իհարկե այն ժամանակ որ ես երկում էի ամբողջ ջուր էի լինում այդ ասենք այդ մի տեսակ քաշվում էի բայց ու ինձ մոտեցան այդ նկարողները ասացին դուք որտեղ եք երկում Ես ասացի ոչ միտեղ, ասացին բայց դուք գիտեք որ դուք մեծ երգչուհի եք։ Ասացի չէ, չգիտեմ ոնց։ Չեք երգում իրոք, ասում եմ ոչ։ Իրանք ասացին որ մենք ձեզ հրավիրենք Ֆրանսիա, Բելգիա համերգների կգաք։ Ասացի իհարկե կգամ, բայց մտքիս մեջ մտածեցի որ ընդամենը խոսքա, չհավատացի դրան։ Եվ իմ համարը վերցրեցին, որ զանգեն։ Դրանից հետո մի անգամ էլ ծնունդի հրավիրվեցի, ես խնդրեցին, որ մի հատ հուներեն երգեմ, վերկացա երգեցի հուներեն։ Մի խոսքով խնջույքներին սկսեցիք երգել, դպրոցում երգել եք խնջույքներին, ու կամաց-կամաց արդեն։ Չէ, գնացի Ֆրանսիա, Բելգիա։ Շրջագայություններ եղան, շրջագայություններից եկա ու սկսվեց իմ… Արդեն դա դարձավ ձեր մասնագիտությունը, որով սկսեցիք գումար աշխատել։ Այո, այո, 20-ը տարիներին Բայց նեն աշխատանք չի ձեզ համար երկը, երկը ձեր հոգին է, երկը ձեր կյանքն է։ Եվ ինչպես դիպված է տեքստում է գրած, դուք այդ սերը, որ չունեցաք։ Ես շատ եմ սիրում։ Դուք փոխանցում եք ձեր երկրպագուներին, որոնք նաև նստած են այսօր մտավարարում։ Շնորհակալ եմ։ Դուք հաղորդման սկզբում ասացիք, որ հայրը հեռացել է եւ միշտ այդ կարոտը զգացել եք ձեր հոր բայց դուք մեր նախնական զրույցի ժամանակ շատ ջերմ արտահայտեցիք ձեր հոր մասին։ Չնայած նա ձեզ թողել է գնացել է, բայց դուք շատ ջերմ արտահայտեցիք։ Ես այո, իմ պապային շատ եմ սիրում։ Նախնական զրույցի ժամանակ շատ հուզիչ բան ասաց։ Ասաց՝ «Մանուկ հասակում ձեռքերը, ոտքերը սառել են»։ Մինչև հիմա այդ սառնությունը զգում եմ։ Իսկ հիմա ես ուզում եմ ներկայացնել Գարնե Սերոփյանի հորը։ 14 տարեկանից սկսել է նվագել դեռևս չունենալով երաշտական կրթություն եւ չտիրապետելով նոտայագրությանը նվակում է թար, կամանչա, շվի, դուդուկ, զուռնա, կլարնետ, ակարդեոն, կանոն, ուդ, բամբիր, թավջութակ, շեփոր, տրոմբոն։ Ու հրաշալի ձևով է նվագում, հրաշալի։ Ապշեցուցիչ է։ 1962 թվականից Կապանի համար 1 երաշտական դպրոցում դասավանդում է սոլֆեջո եւ հայ ժողովրդական նվագարաններ
Ղափանում նա կազմակերպել առաջին բազմազան երգչախումբը երկի պարի անսամբլը 120 մասնակցով։ Գառնիկ Խաչատրյանը հայտնի է նաև որպես երգահան։ Նրա ստեղծագործությունների եւ կատարումների մի շարք մտել է Հայաստանի ռադիոյի ոսկե ֆոնդ։ Վերջերս եղել է հուշ երեկո նվիրված գանե Սերոփյանի հորը։ Մի տեսանյութ ենք պատրաստել մի հատված այդ հուշ երեկոից եւ այնտեղ հնչում է գործիքավորումը Գառնիկ Խաչատրյանի փոխադրումը մի ռումինական երգի, որը ժամանակին կատարել է Լևոն Մադոյանը եւ իմ սերնդակիցները կհիշեն այդ կատարումը։ Դիտենք տեսանյութը։ Խնդրեմ։ Երեկոն նվիրված է երաշտագետի բնատուր շնորհքով ոշտված մեծատաղան երաժիշտ երգահան Գառնիկ Խաչատրյանին։ Ռումինական պար, փոխադրում է Գառնիկ Խաչատրյանին, կատարում են Գառնիկ Խաչատրյանի սաները։ Ձեր հայրիկը ձեր կողքին չի եղել, բայց ձեր հայրիկի գեները փոխանցվել են ձեզ։ Հանրահայտ Անժելա Աթաբեկյանի ուսուցիչն է եղել։ Ես հիմա ուզում եմ, որ այս տաղավարում կատարվի ձեր երազանքը գանե։ Ընդհանրապես արտիստուհիները, երգչուհիները երազում են մենահամերգ ունենալ։ Այսօր պետք է հնարավորություն ստեղծենք, մտնոլորտ ստեղծենք այս տաղավարում, որ գանե Սերոփյանը մեր տաղավարում ունենա իր առաջին մենահամերգը, ես կասեի հերուստա մենահամերգը։ Այսօր գանեի մենահամերգը պետք է վարեմ ես եւ դուք, կարծում եմ դուք ձեր հայացքով, ձեր ծափարություններով կուկնեք ինձ եւ գանեին, որպեսզի մենք կայացնենք այսօրվա Եզակի եւ Յուրովի մենահամերգը։ Իսկ առաջին երգը գանը, ես կարծում եմ, որ պետք է լինի քո հայրիկի երգը։ Հայրս, քանի որ հայրիկը երգ է գրել, վերնագիրներ կարոտ, երկու բառ այս մասին, եւ այսօրվա մենահամերգը սկսենք Գառնիկ Խաչատրյանի, Գանե Սերոփյանի հայրիկի երգով, նրա գրած եւ բառերի Այո։ Եվ երաժշտության հեղինակն է։ Կարծում եմ, դա ամբողջությամբ մի կյանքի պատմություն է եւ հայրս իր կյանքն է բնութագրել այս երգով։ Շատ գեղեցիկ երգ է եւ կարծում եմ, որ բոլորը շատ կհավանեք։ Ինքը մեր մասին է, մարդկային սիրո եւ այն կարոտի մասին, որ երբ որ սերը կորցնում է, շատ ցավոտ է եւ այդ սիրուց ինչ-որ մի հատ ժպիտ ա մնում քեզ, նվեր ընդամենը, այդ սերը չկա արդեն ու ժպիտն ա մնում, այդ երգը դրա մասին է, որ կարոտով ես մնում սիրուց։ Երբ քեզ տեսա կյանքիս մայրամուտքիս, սերս խելաց տանում Zamram bukner, kyankas mashat, darinay.
սուրցս նացած մասունքեր կյանքս մաշած տարիներ ուշներ են որ թաղցոտ կեզ պտացի սրտիս կարոտներ Նկատեցի, թե ինչու է, երբեմն բախտը, հասկանում եք, որ բախտը գանի կողքով անցել։ Ուրեմն, ասես կամերաներից վախենում եմ։ Այն գյոզալ տղամարդ է ընտեղ նստած, Գարնե ջան։ Փոխանակ Սուրգաս ինձ երգես, կամերային ես երգում, հետո ասում ես կամերաս վախենում։ Քանի որ ասացի, որ այսօրվա Գարնե Սերոփյանի հերոստամենահամերգը պետք է վարեմ ես եւ դուք հիմա, ես խոսափողը տրամադրում եմ մեր հանդիսատեսին։ Գայանե ջան, ես ձեզ առաջի անգամ լսել եմ Աշոտ Ղազարյանի հետ հրապարակում տարիներ առաջ։ Այ այդ օրվանից ես ձեզ չեմ մոռանում, շատ սիրում եմ ձեր թավշակ ձայնը։ Շատ շնորհակալ եմ։ Եթե ես ձեզ չտեսնեմ հեռուստատեսով, ձայնից արդեն գիտեմ, որ դուք եք։ Այդ օրվանից Գայանեին ես շատ սիրում ու չեմ մոռանում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Կուզենայի մի հարց տալ Գայանե Սերոփյանին։ Եվ այդպես էլ դուք երաժշտական կրթություն չունեցաք, այսպես քանչելի երգելու հետ միասին։ Վոկալ, ոչ։ Իմ կարծիքով, որ կոնսերվատորիայով չեն դառնում երգչուհի։ Երգում ես, ուրեմն երգում ես, կոնսերվատորիա։ Ես լրացնեմ մի փոքր Գանե ջան։ Ոչ էլ։ Օհանդուրյանն է ասել, երբ որ դասեր պարապում էր երգիչներին, ասում էր ճիշտ երգեցին, իսկ հիմա լավ երգի։ Կա շարժում, բայց պարը չկա, հրաշքը պարելն է։ Հրաշքը հոգով սրտով երգելն է։ Գանե ջան, հաջորդ երգը, կարծում եմ բոլորիս կողմից սիրված մի երգ է, բավականին դժվար երգ է։ Սայատնովա Թամամ Աշխարհպտուտ եկա։ Թամամ Աշխարհպտուտ եկա։ Չթողի հավաշն ազանի, չտեսակ ու դիդարի պես, դուն գիպուն են բաշն ազանի, թե խամակնի, թե զարակնիս կուրը,
պատվական ջավահիրի Ne aşık aşivay, bu korsan alinali. Absus vurşu tomireli. Dusan kutsan alinali. April erva. Իսկապես յուրովի կատարում թամամ աշխարհ պտուտեկա Սայաթ Նովայի եթե հոգին է երգում դա բարձրագույն արվեստ է հոյակապ մեկնաբանությունը նաև Ռուբեն Հախվերդյանի հեքիաթ երգը որ կատարում է Գայանե Սերոփյանը Ռուբեն Հախվերդյան հեքիաթ Չակատագրից պոկված նվեր Վերջին անգամն էր ինձ դեր Դես կորսրել եմ խաջությունս Իմ թեշ նամու անուն ես Բայց նայեց, բայց նայեց Բայց նայեց երջանկությունը Ես կորցրել եմ իմ ջերմակձից Իմ ոսկեթան ժառանգությունը Ինչպես ելնեմ այս անտառից Եվ կորցրել եմ, եվ կորցրել եմ Եվ կորցրել եմ ողությունս Բայց ինձ սպերգեց Եվ ապանեց հաջողությունը Մի կողմ նետեք անմիտ վեջերը Աննպատակ ու անտեղի Խառնել իմ մտքի էջերը Եվ ճիշտ ասել, եվ ճիշտ ասել Եվ ճիշտ ասել իմ այնտեղի Ես հիշեցրել եմ իմ դրոշը Հպարտություն կոչվող նավի Վիճակը իմ խիստ անորոշը Պարտության մեջ է, պարտության մեջ է Հատության մեջ կամովի Ահա իմ թար երջանկությունը Որն ինձ ավաղ շուտ կլակի Իսկի խղճի հաշվետ հությունը
գիտեմ կփոխանցվի Նորից բացվում է լուսաբացը Իմ քաղ սրտույն իմ սրտակը Երկինքը աչքերիդ պես ստացը Չակատագրից, չակատագրից Չակատագրից ստոգված նվեր Yani, եթե մենահամերք է, անպայման դուք պետք է ծաղիկներ նույնպես ստանաք։ Ինձ ասացին, որ երկրպագուներից մեկը գանեի, ծաղկեփունջ է ուղարկել։ Եվ ես կմատուցեմ հիմա այդ ծաղկեփունջը, բայց թե ով է ուղարկել, այդ մասին հաղորդումից հետո։ Խնդրում եմ տաղավար բերեք գանեի ծաղկեփունջը։ Ահա, այսպիսի լավ է Եվ հիմա ուզում եմ քո գործընկերոջը նույնպես հրավիրել, որ քեզ պետք է օգնի 1-2 երգի կատարման ժամանակ։ Ներսիկ Ստեփանյան։ Ներսիկ Ստեփանյան։ Ես ողջունում եմ ձեզ բոլորիդ։ Այսօր մեր մոտ մի հատ երգչուհի է, որի նմանը Հայաստան աշխարհը չունի։ Ռուսիա Սերդիդինստվենն է։ Եվ Գայանես Սերոպյանը հանդիսանում է մեր երևանյան ֆոլկլոր երաժշտության անզուգական կատարողը։ Նրա պեսը չկա։ Հիմա Ներսին ջան, կլսենք այդ երևանյան ֆոլկլորից մի քանի գեղեցիկ նմուշ։ Նմուշ, այո։ Մենք անպայման կատարենք այս իրար հետ։ Շնորհակալություն, ինչ իմանայի։ Ես սերամայի պատճառնելի չասացի որ իմանայի չէ որ դու ինձ բերում էիր թա ծավիկներ անկեղ սրտով ասում էիր սիրո խոսքեր ու քնշող Show.
չէր, կոնուր վարսեր այմ սեր, ինչ որ լիներ կպատմեր, ինչ իմանար, ինչ իմանար, որ իմանար։ Իմ լավագույն ընկեր։ Հանդրեմ։ Այսօր կարելի ասել նաև իմ երազանքը կատարվեց Փեգայանե Սերոբյանին, թե նվագողին շատ վաղուց ճանաչում եմ ու միշտ երազել եմ, որ իրեն համերգը լինի ու ես տեսնեմ։ Այսօր դիտված հաղորդաշարից շատ անչափ շնորհակալ եմ։ Ելես մեկ երազանք կատարվեց, խնդրեմ, խնդրեմ։ Հարգելի Գայանե, ուրեմն ես որ փոքր էի, դե հագին մեծ եմ, էլի, ես որ փոքր էի, ծնողներս, բան, միշտ երբ որ լսնում էին Արաքսիա Գյուլզադյանի կատարմամբ, իրան չէինք տենում, այն ժամանակ միշտ դժվար էր հեռուստացույց եւ այլ եւ այլ, միանգամից ասում են, սա Արաքսիանա երգում, նույնատիպ երգչուհի իմ համար, իմ գիտակցական կյանքում, ես դասում եմ նաև Օֆելիա Համբարձումյանին, որի ձայնը անսպառ է և անմեղ։ Ես համարում եմ երրորդը ձեզ, երթավը տանեմ, ձեր ձայնը որտեղ լսեն, ասում եմ, սա Գայանենա։ Ես ավելացնեմ ձեր հրաշալի խոսքերին, շատ շնորհակալ եմ։ Ես չեմ սովորել կոնսերվատորիայում, բայց իմ ուսուցիչները եղել են Արաքսիա Գյուրզադյանը, Օֆելիա Համբարձումյանը, ես իրենց շատ-շատ եմ սիրում, Ռուբեն Մաթևոսյանը եւ Նորայր Մնացականյանը։ Հայկական երգը, որ սկսել եմ երգել, իրենցով եմ սիրել ու երգել։ Գանե ջան, այ քիչ առաջ ներսիկը ճիշտ ասաց, քաղաքային ֆոլկլորի լավագույն անզուգական կատարող Գայանե Սերոբյան։ Ինչ է նշանակում քաղաքային ֆոլկլոր։ Դրանք երգեր են մոտ ժողովրդականին, մոտ գուսանականին, մոտ բարդային երգին, երգեր, որ իմ սերնդակիցները երգել են ոչ միայն լսել, այլ երգել են խնջույքներում, հավաքներում։ Այն ժամանակ մենք էինք երգում, այդքան չէինք լսում, մենք էինք երգում, եւ երգում ենք այն երգերը, որ քիչ հետո կկատարի Գանե Սերոբյան։ Այլ աչեր։
Շնորհակալություն։ Տարիներ շարունակ մի երգ ես լսում կամ մի բանաստեղծություն, հետո մի անգամ լսում ես ու սկսում ես խորանալ ինչ-որ տողի մեջ։ Հաջորդ երգը, որ Գարնեն պետք է կատարի, ուզում եմ քո կարծիքը իմանալ, Գարնե։ Դու կզղջաս, բայց չեմ ների քեզ նորից։ Սա հնարված իրավիճակ է։ Թե երբ որ ինչ-որ մեկին սիրում ես, հետո նա գնում է, դու ինքդ քեզ հանգստացնելով ասում ես, եթե կգնաս, միևնույն է, դու կզղջաս, բայց չեմ ների քեզ նորից։ Այդպես ցանկանում է այն մարդը, որ սիրում է։ Ես կարծում եմ, եթե մարդը օժտված է աստվածային սիրով, միշտ պետք է ների, միշտ։ Ներելով պետք է սիրի, ներելով սիրի, սիրելով ների եւ ներելով սիրի։ Սիրելով ների եւ ներելով սիրի։ Համաձայն եմ, դու կզղջաս։ Դու կզղջաս, երբ որ հիշես ինձ նորից, կվարունքի խստությունը կիմանաս, ջեր մարդասունք կթափվի աչքերից, դու կզղջաս, բայց չեմ սիրի քեզ նորից, ջեր մարդասունք Մինչև այս հեռուստա ամենահամերգի վերջին երգը կհնչի, ուզում եմ ասել հետևյալը. Ընդհանրապես դիպված ամեն հաղորդում դիպվածով է ծնվում, դիպվածով է ստեղծվում։ Ես ստացա մի հեռախոսազանգ և խնդրեց, որ անպայման մի հաղորդում դիպվածի նվիրեմ քեզ, Գարնե։ Ես չմերժեցի, ես նա նույնպես հրավիրեցի, թե ով է դուք իմանաս նկարանումից հետո, բայց այդ անձնավորությունը քեզ ծաղիկներ է ուղարկել։ Նորից իմ սիրած մարդերը, շատ շնորհակալ եմ, ինչ լավն է։ Կարուս Սևակի տողերն եմ ուզում հիշեցնել, որ հնչեցրի հաղորդման սկզբում։
իսկական սերը կիսատ մնացածն է։ Ինչ կարծիք ես։ Կարծում եմ, որ երջանիկը այն մարդը, որ սիրում է, թեկուզ անպատասխան սեր է, թեկուզ կիսատ է այդ սերը, բայց երբ որ սիրում ես, դու երջանիկ ես, ես այդ ճանապարհի վրա եմ, ես սիրում եմ, ես ուզում եմ սիրեմ ամբողջ աշխարհը, ես ուզում եմ կարողանամ սիրեմ բոլոր մարդկանց, նույնիսկ նրանց, ովքեր ինձ ցավացնում են։ Եթե աստվածային սեր մենք չունեցանք, մենք ոչ մի սեր չենք կարող ունենալ։ Ջանը ջան, հիմա ես աջ կողմում նստեմ, թե ձախ կողմում։ Դուք ինչ եք կարծում, որ կողմը նստեմ։ Այստեղ չեմ նստեմ, տեղափոխվել եմ աջ, աջում նստեմ։ Չէ, միշտ աջի վրա է գանը երգում, Ջանը ջան, ես նստում եմ այստեղ, ներսիկի կողքին։ Այս երգը իմ շատ սիրելի երգերից է, շատ եմ սիրում այս երգերը, անմահ երգեր են այս երգերը, երբեք չեն մոռացվում և երբեք չեն հոգնեցնում, երբ որ լսում ես, սիրով ձեզ համար։ Ես չգիտեմ, թե ինչու ինձ թողել ես, ուրիշին ես այժմ դու։ Ես չգիտեմ, թե ինչու ինձ թողել ես, ուրիշին ես այժմ դու։ Եթե սա այդքան կարճ է, այդքան դեռ, չէ որ պետք է սիրել մաքուր և անկեղծ։ Եթե սա այդքան կարճ է, այդքան դեռ, չէ որ պետք է սիրել մաքուր Շնորհակալ ենք, սիրում ենք Գայանեին անչափ, մենք աշխատել ենք միասին երկար տարիներ,
Դրանից հետո արդեն շուրջ 25 տարի, 28 տարի ընկերությունը մեր շարունակվում է, ինքը եղել է մեր ամենափոքրը մեր կոլեկտիվում, բայց եղել է բոլորիս համար ամենասիրելին, բոլորի եւ դժվար եւ ուրախ պահերին ինքը առաջինը իր օգնությունը, իր կարողություններն ա դրել։ Շատ սիրում ենք իրան, շատ շնորհակալ ենք եւ ձեզ, ձեր հաղորդաշարին, կենտրոն հեռուստատեսությանը, որ կարողացել եք նման Մարգարիտին ներկայացնել մեր ժողովրդին, մեր հանրությանը։ Շնորհակալություն։ Բարեկամներ, հիմա ես ձեզ պետք է հիշեցնեմ այսօրվա հաղորդման ասույթը։ Սերը Աստծո կողմից մարդուն տրված պարգև է, բայց ոչ պարգևատրում, իսկական սերը կիսատ մնացածն է։ Պարուս Սևակ։ Բայց այնուամենայնիվ ես մաղթում եմ, որ ձեր սերը բոլորի սերը կիսատ չմնա։ Այո։ Հրավարտումն ավարտվեց, բայց ոչինչ հենց այնպես չի ավարտվում։ Միջնորդ հանդիպում։